Ամեն ինչ վերջանելու է շուտով։ Ամեն ինչ։ Հավատում եմ, որ ունի երջանիկ հույս, շուտով երկնքից Քրիստոս պիտի հայտնվի իր փառքով։ Ես դրան եմ սպասում։ Ես ոչ մեկին սպասելու կարիք չունեմ։ Կարիք չունեմ ոչ մեկին սպասելու։ Երկրագունդը տեսնելու կարիք չունեմ։ Մի բանը որ վառվելու է, դա տեսնելու կարիք պետք չի։ Մուսրն է վառում։ Ամբողջ երկրագունդը մարդիկն էլ հետը պիտի վառվեն։ Մարդիկ մահ պիտի փնտրեն, պիտի չկարողանան ազատվել։ Դիակները աղբի պես պիտի լինի երկրի վրա կգա ժամանակ։ Գրված է Սուրբ Գրքի մեջ, սիրելիներ, ցավալի օրերը, ցավալի օրերը, սիրելիներ, պիտի գան ես երկրի վրա։ Այս օրերը սպասվում են։ Աղբի պես սուգ անել չկա։ Երկրագունդը որ 2 միլիարդ մարդ մեռնի, ո՞վ պիտի սուգ անի։ Աղբի պես պիտի լինեն երկրի վրա։ Այս սարսափելի բանը սպասում է այս երկրագունդը։ Նոյը քարոզում էր. ժողովուրդ, հարուստներ, մեծեր, պզտիկ, երեխեք, ջրհեղեղ ա լինելու։ Ասում են, ծեր ա, խելքը գցել ա, խոսում ա։ Ստե ինչ ջուր, ինչ բան։ Ինչ արհավիրքներ անում։ Էգուց որ սկսվավ այդ բաները, այդ կրակով վառվելը, ուր ես փախնելու դու։ Որ երկիրը փախնես, որ փրկվես, մինակ Հիսուսի մեջն ա տեղը։ Մինակ Հիսուսի երջանիկ հույսի մեջ ապրելն ա տեղը։ Ուրիշ տեղ ապրել չի կարելի։ Երջանիկ հույսը Քրիստոսի մեջ ապրելն ա։ Ապահով հավիտենական։ Տապանը մտնելն ա, այսօրվա տապանը Քրիստոս անձն ա։ Մտար տապան, ջրհեղեղը քեզ վնաս չի անի։ Մտար Քրիստոսի մեջ։ Ասում են, սպասել են երջանիկ հույսին։ Մարդը սպասում է Հիսուսին։ Սպասում է երկնային հարսանիքին կանչվել անա։ Կանչել է իրան երկնային հարսանիքին, հասկանում եք դա։ Այդպիսի ուրախության ա կանչել քեզ, քեզ տոմս ա տվել, իր Սուրբ Հոգին դրել ա քո մեջ, որ դու հավատաս հարսանիք ա լինելու։ Հələ հիշիր քո այն օրը, որ Սուրբ Հոգով մկրտվար։ Այդտենց ուրախություն ով ա տվել քեզ։ Այդ ուրախությունից։